մեր գյուղը, մեր բժնին ունի մի քանի վարկածներ իր անվան հետ կապված։ Մի վարկած կա, որ եկել է բժնի, այսինքն բժնի աղջիկները միշտ բժնված են եղել ու գեղեցիկ, նուրբ, դրա համար էլ ասել են բժնի։ Մի վարկած էլ կա, որ եկել է բուրժուա, եղել է բուրժուա քաղաք։ Տուրիստները, որ գալիս են, պատմում են մեր եկեղեցիների, ամրոցների, քանդված շինությունների մասին։ Բժնին ունի 28-ից 30 եկեղեցիներ, մատուռներ։ Ամեն մի սրբավայր, ամեն մի սրբատեղի ունի իր խորհուրդը։ Ես 3 տարի ապրելով բժնիում, արդեն իմ համար շատ սովորական բան է դարձել ամրոց բարձրանալը։ Շանջան, արի օգնեմ քեզ, արի։ Վասակ Պալավուն ու Բերթը, Բերթա քաղաքը ավելի շուտ, ինքը պաշտպանական ամրոց է եղել, պահպանվել է այդ ու հիմա ինքը գրավում է, տուրիստները միշտ գալիս են։ Այսինքն այն ժամանակվա թագավորի Վասակ Պալլավունու նստավայրն է։ Ինքը ստեղանստել ու թագավորել է մեր գյուղը, բժնի ու այս ամրոցը։ Ստեղ ամառը ծորը զրի լցրել են, ծնելով օգտագործել են։ Հալե, եկեք։ Կարակ ասեք, անունը ոնց է այս եկեղեցի։ Ապրեստու։ Դեր եկեղեցի չէի գալի, միշտ էս ամեն կիրակի օրերին, սենց քնիցս ուշ էի, միշտ անենց անիմաստ էր անցնում։ Առաջին անգամ ինձ եղբայրս ասեց, որ գամ, ինքից շուտ է գելի, սիրեց եկեղեցին, եկեղեցական երգերը։ Լվոր չունեմ։ Հաց չոր կապցունի, բերեք սվեք։ Եկեղեցի շնորհիվ է, որ մենք հիմա գիտենք շարական երգել։ Գյուղի ջահելությունը եկեղեցի գալով ավելի է կրթվում ու դու նոր մարդկանց ես ճանաչում, նոր գիտելիքներ ես ձեռք բերում քո եկեղեցի, քո եկեղեցու, քո պատմության։ Տեր Արիստակեսը, բացի մեր քահանան լինելուց, նաև մեր մեծ ընկերն է ու մեզ լավ խորհուրդներ տվողն է։ Բացի մեզնից նաև եկեղեցի են գալիս մեր ընտանիքի անդամները, ճիշտ է, հիմա ամեն կիրակի պարտադիր իմ զույգքերն են գալիս ու իրանք ամեն գալուս մի նոր բան են իրենց հետ տանում։ Մաքուր ենք պահում եկեղեցու բակը, ներսը, ամեն կիրակի միշտ մաքրում ենք։ Լեգենդներ կան, որ Լենգթեմուրը, որ արշավել է բժնի, ինքը որոշել է գյուղի ամբողջ ժողովրդին լցնել եկեղեցու մեջ ու պայթեցնել։ Հաջորդ օրը եկել ու տեսել է ժողովուրդը չկան։ Մենակ Տեր Հայրն է կանգնած եղել, աղոթելիս, ասել է՝ ուր են ժողովուրդը։ Տեր Հայրը պատասխանել է՝ դարձել են թիթեռնիկներ, աղավնիներ ու թռել գնացել են։ Լենգթեմուրը չի ոչնչացնում մեր եկեղեցին։ Ինքը հասկանում է, որ մեր եկեղեցին զորավոր է, բայց գաղտնիքը նրանում էր, որ ժողովուրդը բարձրացել է իր ամրոց գաղտնուղիով, գետնի տակով։ Դե մեր ամրոցը ունի գաղտնուղի, որը ունի 3 ճյուղ, մի ճյուղը գալիս է եկեղեցի, մյուսը գետ, իսկ մյուսն էլ լեռներ։ Երեխեք ջան, եկեք, համեցեք։ Կառուցվում է եկեղեցի, որի նախկին 5-րդ դարի կառուցված եկեղեցու ավերնուց հետո վերակառուցվում է։ Այնտեղ կա նաև պահեստ
ամենայն հավանականությամբ բացահայտիկի պահեստ։ Մենք ունենք թանգարան, ցուցասրահ, ամրոցի պեղումների ու շինարարական աշխատանքների ժամանակ գտնված գտածոները։ Փորձում ենք ներկայացնել մեր մշակույթը, մեր առօրյան, մեր ապրելակերպը։ Գյուղում ունենք մի մեծ շինություն, որը Ալեքսանդր Թամանյանի ճարտարապետությունն է, մեր բժնի կուլտուրայի տունն է։ Ճիշտ է, ինքը գտնվում է ոչ բարվոք վիճակում, բայց ինչ որ մի մասը գործում է, ու մեր պարի խումբը տեղ է գտնվում, էլի մեր երեխաները, մեր աշակերտները միշտ գնում են տեղ, սովորում են։ Գյուղում մենք թխում ենք մեր լավաշացը, ավանդական լավաշացը, ու կան գյուղեր, որ արդեն վերացել է այդ ավանդույթը, բայց մեր գյուղում դեռ կա ու շարունակում, ու դեռ պիտի զարգանա։ Գյուղում, որ քայլում ես, շրջափակված ես այդ եկեղեցիների ու սրբավայրերի մեջ, ու այդ քեզ մի հատ մեծ սենց ուժ է տալի, դու պաշտպանված ես միշտ։